Մեկ էլ մի բան է մեր ներությունից մեկ
միշտ ասել են ին գործընկերները լավ գիտեն հարցազրույց ներշնական մեր ժողովուրդը մի շատ մեծ թերություն ունի ինչի պատճառով իր ամբողջ գոյության պատմության ընթացքում ուժելա օրինակ եմ բերում փոխաբերական օրինակ մեն այն ընկեր վտանգը 18 ենկոմ է ասպա հատը ընտանը 18 կա որ հաստի հետո ասպեն լսի հաջորդ օր ասպեն 9 տուն մնա հատը ասպեն 9 տուն կա այնքան է գալի 9 8 7 6 5 4 32 ասպեն այն ախունը արդեն ինքի վիճակի չի դրա դեմ պայքարը այս մարտին օրերը գնացել են տրճիկ էին տալի համերգի տեղը ձեները օդ բարձրացած մորանալով մեր տասնյակ հազարավոր զոհերին ու վիրավորներին հիմա ուր են այդ մարտը հիմա ստեղ կտիրա ստեղ պայքարի տեղը ոչ թե մարզ համերգային համարերով ես իմ կոկո ջամբույը չգիտեմ ինչի համերգների տրճիկ տալը ես ա պայքարի տեղը սեպտեմբերի 21-ը որ պետք է նշվի սա միանշանակ այս մարտկացից ոչ մեկ դեմ չի մեր անկախության տոնը նշել բայց կարող է ասենք զորը հանդեսի ասենք անցկացման ձևով նշվել մեր զոհերի հիշատակը պատվելու ոչ թե բերեն գունագեր միջոցառում մի հատ գոբիկներին բերեք լցեք քարտին գունագեր միջոցառում կարող է դուք շատերը նշում որ հիմա բողոքում եք որ այդ ցի միջոցառում եք կարողանալ բայց պատրաստական ծրագիրը երկամից ես մասնավոր անձանց ֆանտազիայի համար պատասխանատու չեմ։ Հիմա մեկ է կարող ասել կա խորովածակի նշանակ, բայց սա ժողովուրդ է գերեզ է Երևան։ Ուրեմն տեսեք, ամեն ինչին պետք է մոտենալ լրջությամբ, պետք է մոտենալ Հայաստանի Հանրապետության օրենսդրության շրջանակներում, բայց նաև չմոռանալով ժողովրդի արդարացի ընդմիջման իրավունքը։ Միջազգայինորեն ճանաչված իրավունքը ժողովրդի ապստամբություն կապալու իրավունքը։ Իհարկե ես սա հակված չեմ ապստամբություն դիտել, խնդրում եմ ոչ մեկի մարտահրավերը տարածական ու ֆանտաստիկ մեղտաբանությունների չենթարկել։ Սա ազատ ինքնատուր հավաքա, բայց անգամ միջազգային իրավական հաստատությունները, որոնք նաև Հայաստանի Հանրապետությունն է գործում, ժողովրդին իրավունք է տալիս ապստամբություն իրականացնելու, երբ չի իրականացվում, ժողովրդին ճիշտ կառավարելու իրավունքը։ Էլեք բոլորս ցնցված ենք այդ շոկային տեսարաններից, որ Թուրքի լամուկ ոստիկանները դանակներ առանցած հայերի ավտոբուսի վրա քերում էին շտա։ Երեխեքի մայրը հայերը, քեղճ երեխեքը գնումները փախել են։ Բա ո՞ւր է այդ ժողովուրդ, տեսնում ես ժողովուրդ։ Էս այդ է հայ Համոթա դրա համար ես քոչ եմ անում։ Ժողովրդին դար խաղակ մեկ ոչ մեկից գրպանակարան հանգիստ գա խոզակե։ Ոչ մի ոչ սառը զետ կա որ մենք խաղակ ցույցի են դուրս եկել։ Արդարացի պահանջով չի կարելի փակել մեր զոհերի հիշատակը։ Գնալ ատեց բանը մեկը գնում գարեջուր ա ծախում պատերազմից հետո։ Մեկը գնում բանը։ Շիրիմներն ա իբր թե գնում չոկում ա դու շիրիմը դեմ չոկում ա դու շիրիմի արժեքը հասկանա Նիկոլ Փաշինի մասին ա խոսքը։ Նիկոլ Փաշինը որ գնում ա ստից երա բլուրում չոկում ա իբր չոկում ես գնա այսօր Ալիևա։ Չեմ ուզում վիրավորական դեր հաշվի առնելով աղջիկների ներկայությունը։ Այդ անբարոյականի վաստակը արդեն մի ամսից ավել ասել է Հայաստան անկախ պետություն չկա։ Ո՞ւր է այն Նիկոլ։ Դա գնա պատասխան դու։ Հա՞։ Երեք բան դեպքերի ո՞նց է ինքը արձագանքել։ Մենակ Թոմաս հետ ասել ինքը, այնտեղ իր հանճարը լուսերելով մեր ազգը խայտառակալի։ Ի խոսքով ես փոչ եմ անում մեր ժողովրդին հիանալ, ես խաղաղ ավակի պատգամավորներին են նորից են հիշեցնում։ Ես չեմ ուզում հիմա կոպիտ արտահայտել, նրանով ես ջուր կլցեմ իշխանության ջերաղացին իմ մասով։ Բայց այսօր իրանք հիշեն ժողովրդի փոստացել են մի պայմանով վերցնել մանդատները, որ ժողովրդի կողքին մնան նաև փողոցը։ Հիմա ես սպասում եմ։ Ես լսել եմ, նա հայտարարել է, որ իրենք մտադիր են, բայց ես Իշխան Սաղաթելյանի մտադրությունները մեկնելու, մեկնաբանելու ոչ իրավունք ունեմ, ոչ պարտականություն։ Ես ընդամենը ունեմ իրավաչափ ու ակնկալիք, սպասեմ իրենց, որ այսօր հիմա իրենք ստեղ։ Իսկ եթե նրանք չգան, առաջին հերթին շատ բան կարա մտածեմ, բայց թող չգան, որի մտածած ու